Ողջունում եմ Հայաստան Սփյուռք համահայկական 6-րդ համաժողովի մասնակիցներին, մաղթում եմ արդյունավետ աշխատանք։ Համաժողովը հնարավորություն է տալիս միասին քննարկել մեր հուզող ընդհանուր հիմնահարցերը, պլանավորել մեր անելիքները, առաջ նայելով մեր ապագային և հաշվի առնելով անցյալի դասերը։ Նախ և առաջ, իմ համուզմունքն է, որ Հայաստան ունի հսկայական պոտենցիալ։ Ես համուզված եմ, որ մենք ունենք բոլոր շանսերը դառնալու ժամանակակից և առաջադեմ երկիր և ադեկվատ արձագանքելու մեր բոլոր ներքին և արտաքին մարտահրավերներին։ Այսօրվա աշխարհը, այդ թվում և Հայաստանը, անցնում են կառուցվածքային բարեփոխումների միջով։ Մենք սկսել ենք բարեփոխումներ մեր երկրի բոլոր հատվածներում, կյանքի բոլոր ուղություններով, ապահովելու Հայաստանի արժանի տեղ աշխարհում։ Այդ իսկ պատճառով մեր բարեփոխումները առնչվում են ոչ միայն այսօրվա անմիջական խնդիրների կարգավորմանը և լուսմանը, այլև հիմք են դնում և նախապատրաստում են Հայաստանը փոփոխվող աշխարհում մրցունակ դարձնելու համար։ Մրցունակ դառնալու և զարգանալու համար մեզ անհրաժեշտ է կայուն երկարաժամկետ աճ մեր երկրի կենսունակությունը ապահովող բոլոր ոլորտներում։ Դրա համար անհրաժեշտ է արդյունավետության շեշտակի բարձրացում բոլոր ոլորտներում։ Եվ այս ամենին հասնելու համար մեզ պետք է մտածելակերպ և գործելակերպ փոխող ֆունդամենտալ փոփոխություններ։ Այս ամենի իրականացմանն է ձեռնամուխ եղած մեր թիմը, և մենք որևէ պատճառ չենք տեսնում, թե ինչի մենք բոլորս միասին չենք կարող հաջողել։ Հարգելի հայրենակիցներ, դարերի ընթացքում մենք մղել ենք պայքար և մեր ուժերն ենք համախմբել հիմնականում այն պահին, երբ վտանգ ենք զգացել մեր գոյությանը։ Մենք հպարտանում ենք այն փաստով, որ մեր ազգը, ի տարբերություն բազմաթիվ այլ ազգերի, պահպանել է իր ինքնությունը և կարողացել է մշտապես զարգանալ և արարել։ Մենք անցել ենք կռիվների, հալածանքների, ճնշումների, ցեղասպանության և բնաջնջման փորձերի միջով։ Բոլոր դժվարությունների պարագայում մեր ազգը երբեք չի կորցրել իր ինքնասիրությունը, արժանապատվությունը, չի հրաժարվել անկախ Հայաստան ունենալու երազանքից։ Մեր դժվարությունները այսօրվա անհամեմատելի են այն դժվարություններին, որի միջով անցել են մեր նախնիները։ Արդյունքում մենք այսօր կանք, մենք ունենք մեր անկախ պետությունը։ Սա գերագույն արժեք է։ Համուզված եմ, որ ժամանակակից, արդյունավետ, տրամաբանական, զարգացող, պատմության լավ ավանդույթների վրա հիմնված երկիր կառուցելը ոգևորիչ նպատակ է, որի շուրջ պարտավոր ենք համախմբել։ Մենք պետք է ինքներս մեզ հարց տանք, թե ինչպես կարող ենք մասնակցել և ինչպես կարող ենք ծառայել այդ նպատակին։ Մենք ինքներս մեզ պետք է հարց տանք, թե ինչու ուրիշները կարող են, իսկ մենք ոչ, և մեզ թասիբի գցենք։ Համուզված եմ, որ այսօր բոլորիս նպատակն է հանդիսանում ազատ, անվտանգ, արդար և խելացի Հայաստան ունենալը, և բոլոր նախապայմաններ ունենք դրա համար։ Այսօր 25 տարեկան երիտասարդ անկախ հաղթանակած պետություն ենք, ամուր կանգնած ենք մեր Արցախի թիկունքին, երաշխավորելով Արցախի ինքնորոշման և ազատ ապրելու իրավունքը, պատրաստ ցանկացած պահին արձագանքելու ցանկացած ոտնձգության։ Այսօր մենք ունենք ավելի քան 7 միլիոնանոց Սփյուռք։ Շատ-շատերը անկախությունից ի վեր կանգնած են Հայաստանի կողքին։ Հայաստանը ներկայացնում են աշխարհի բոլոր ծայրերում։ Տարբեր ձևաչափերով մասնակցում են մեր երկրի կառուցման գործընթացին։
Մենք խորապես շնորհակալ ենք նրանց եւ գնահատում ենք այդ մոտեցումը։ Փաստը նաեւ, որ ոմանց մոտ եղել են օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հիասթափություններ։ Ինչ անենք։ Նեղանանք իրարից։ Ֆիքսենք դրա վրա։ Ես համոզված եմ, որ մենք իրավունք ունենք հուսալքվելու, հիասթափվելու, ձեռքներս ծալելու և նեղացած կեցված կընդունելու մեկս մյուսի նկատմամբ։ Դա ուղղակի անտրամաբանական է և անհեղանկարային։ Եթե նույնիսկ ամենքս չունենք մեղքի մեր բաժինը, ապա ամենքս ունենք այն ավելին, որ կարող ենք անել։ Մենք պետք է մեջներս ուղենք և միասին շարունակենք այն գործը, որ սկսել ենք, կառուցելու այն երկիրը, որի մասին մենք բոլորս երազում ենք։ Երկիր, որ ամեն օր արթնանում է մի բան կառուցելու, զարգացնելու, ավելացնելու իր գերագույն արժեքի մարդու համար։ Մեզ պետք է առաջադեմ և զարգացած երկիր, որը կունենա ձգողական ուժ, որ միգրացիոն հոսքերը կդնի դրական հունի մեջ։ Իսկ Հայաստանից դուրս հնարավորինս կդիմադրի ցավալի երևույթին, ինչպիսին է համայնքից մեկուսացումը, ասել է, թե արտագաղթը Սփյուռքից։ Այս ճանապարհին պետք է լինենք ռեալիստ, անկեղծ և կառուցողական, ազատվենք բոլոր տեսակի իլյուզիաներից։ Պետք է հստակ և անկեղծորեն գնահատենք թե Հայաստանի, թե Սփյուռքի ակնկալիքներն ու իրականությունը։ Պետք է պայմանավորվենք մեր հետագա քայլերի և ապագայի պատկերացումների վերաբերյալ։ Գնահատենք մեր թերությունները, լավատեսորեն նայենք առաջ, տրամադրվենք և համառ գործենք։ Մեր զարգացման և բարեփոխումների գործընթացի մեջ ուղիղ և անմիջական դերակատարում կարող է ունենալ յուրաքանչյուրս, անկախ քաղաքացիությունից, կացությունից, մասնակիտությունից և անկախ նրանից, թե քանի օր է անցկացնում Հայաստանում։ Բոլոր նրանք, ովքեր անտարբեր չեն Հայաստանի ճակատագրի նկատմամբ և ցանկություն ունեն մասնակից լինելու հայրենիքի ապագայի կառուցման։ Հարգելի գործընկերներ, մի քանի խոսքով ուզում եմ խոսել այն բարեփոխումների մասին, որ ներկայումս իրականացնում ենք մեր քայլերի և տրամաբանության մասին։ Մենք համոզված ենք, որ հաջողակ են այն երկրները, որտեղ արարող, հավելյալ արժեք ստեղծող, աշխատասեր, երկրի համար անհանգիստ մարդը զգում է իր պահանջվածությունը։ Մեր նպատակն է Հայաստանը դարձնել հենց այդպիսի երկիր։ Դրան ուղղված է մեր կառավարության հնգամյա ծրագիրը։ Ներկայումս մշակում ենք Հայաստանի զարգացման ռազմավարությունը 2030-ը։ Մշակում ենք Հայաստանի թվային օրակարգը, առանց որի հնարավոր չի ապահովել արդյունավետության աճ և զարգացում։ Իրականացնում ենք մի շարք ոլորտային բարեփոխումներ։ Մասնավորապես, կառավարությունը վերանայում է երկրում գործող կրթական համակարգը բոլոր մակարդակներում, մեր քաղաքացու համար հնարավորություն ստեղծելով ստանալ այն գիտելիքները, ունակությունները և հմտությունները, որոնք կենսական նշանակություն կունենան ժամանակակից աշխարհում։ Մենք նախաձեռնել ենք հանրային կառավարման ոլորտի ռեֆորմներ, բարելավելով որոշումներ կայացման մեխանիզմները, զարգացնելով կառավարման ինստիտուտների կարողությունները, դարձնելով ավելի արդյունավետ մարդակենտրոն, թափանցիկ և ներառական։ Արդեն մի շարք ծրագրեր ենք նախաձեռնել, որոնք հնարավորություն կտան մեր Սփյուռքին ավելացնելու իրենց մասնակցությունը թե պետական կառավարման մեջ և թե բիզնեսում։ Կառավարությունը ձեռնարկում է համալիր միջոցառումներ դատական համակարգի անկախությունն ու անաչառությունը ապահովելու համար։ Մենք որդեգրել ենք անհանդուրժողականություն կոռուպցիայի նկատմամբ, աշխատում ենք պետական ծառայողի կերպարի վրա։ Իրականացնում ենք առողջապահության ոլորտի կառավարման արդիականացման ծրագիր, ավելի բարձրակարգ և որակալ բուժ սպասարկում ապահովելու, իսկ համակարգը ավելի արդյունավետ դարձնելու համար։
Գյուղատնտեսության ոլորտում շեշտը դնում ենք ինտենսիվ, խելոք գյուղատնտեսության զարգացման վրա, միաժամանակ ֆերմերային տնտեսությունին ապահովելով արտոնյալ ռեսուրսներով, տարեկան 2% սանոզ դրամային վար գյուղ տեխնիկայի, հակակարգտային ցանցերի, կաթիլային ոռոգման համակարգերի ձեռբերման համար, ինչպես նաև այլ արտոնյալ վարկեր։ Ամբողջովին վերանայել ենք մարզերի և համարքների զարգացման տրամաբանությունը, շեշտը դնելով չափելի և պրագմատիկ հնգամյա զարգացման ծրագրերի վրա։ Մենք աշխատում ենք գործարար միջավայրի բարելավման ուղղությամբ, որը պետք է նաև իր դրսևորումը ստանա Հայաստանի Doing Business-ի վարկանիշի դիրքերի բարելավման մեջ։ Հետևողականորեն բարելավում ենք հարկային և մաքսային վարչարարությունը, արագ և արդյունավետ դարձնելու համար բիզնեսի հետ փոխգործակցությունը։ Հայաստանը գործարարության և ներդրումների արդյունավետ և ճկուն հարթակ դարձնելու աշխատանքները կլինեն շարունակական։ Այսօր իմ գործընկերները ես շատ չեմ բևեռվի մեր ծրագրերի վրա, որտև իմ գործընկերները հնարավորություն են ունենալու այն ավելի մանրամասն ներկայացնելու։ Հայաստանը հրապուրիչ է ոչ միայն իր շուկայով, այլև որպես հարմար հարթակ մեծ շուկաներ ներթափանցելու համար։ Այսպես, ԵԱՏՄ 180 միլիոնանոց շուկա, որին մուտք գործելու համար հայկական ձեռնարկությունները ունեն առավելություններ և արտոնություններ։ Հարևան Իրան 80 և ավելի միլիոնանոց շուկա, սահմանին ազատ տնտեսական գոտի ենք ստեղծում, իսկ ԵԱՏՄ մակարդակով վարվում են բանակցություններ առևտրային հատուկ ռեժիմներ ունենալու վերաբերյալ։ Եվրամիություն և ԱՄՆ, GSP Plus համակարգ, որը հնարավորություն է տալիս հայկական ապրանքներին արտոնյալ ռեժիմներով հասնել Եվրամիություն և ամերիկյան շուկաներ։ Ավելին ասեմ, Եվրամիության հետ այս նոյեմբերին ստորագրվող համաձայնագիրը առավել խորացնի այդ համագործակցությունը։ Հարևան Վրաստան ազատ առևտրի համաձայնագիր։ Մենք ուզում ենք, որպեսզի Սփյուռքի մեր գիտության և մշակույթային գործիչները, կառավարիչները, ոլորտի միջազգային ճանաչում ունեցող հայրենակիցները մասնակից դառնան երկրում ընթացող բարեփոխումներին, կառավարման նոր մշակույթ բերելու։ Լավագույն մասնագետների գիտելիքներն ու ներուժը մեր համազգային նպատակներին ծառայեցնելու համար։ Այստեղ մի փաստ եմ ուզում մեջ բերեմ, որ Սիրիայի դեպքերից հետո Հայաստան ժամանած մեր հայրենակիցները իրենց աշխատասիրությամբ, գործին նվիրվածությամբ և բիզնես մշակույթով որակապես փոխել են Հայաստանի ծառայությունների ոլորտը։ Զգալի, որակապես։ Հարգելի գործընկերներ, մենք կարծում ենք, որ ճիշտ ուղու վրա ենք, որի մասին խոսում են ընթացիկ ցուցանիշները։ Տնտեսական ակտիվության աճ 6.2%, արդյունաբերական արտադրանքի ոլորտի աճ 12.7%, պետական բյուջեի մուտքերի աճ 6%, իսկ ավելացված արժեքի հարկի վերադարձի պայմաններում 9.3% աճ։ Միաժամանակ նվազեցնելով ձեռնարկությունների ստուգումների և ուսումնասիրությունների քանակը 47.8%-ով։ Արտահանման աճ 21.6%, ներմուծման աճ 28.5%, ընդ որում այստեղ նաև մեզ բավարարում է այն կառուցվածքը ներմուծման, որտեղ կան և կապիտալ ներդրումներ, և բիզնեսը մեծացնելու, հիմնադրելու բաղադրիչներ։ Մոտ 24.3%-ով ավելացվել է դեպի Հայաստան այցելությունների քանակը։ Այս թվերի մասին նույնպես ավելի մանրամասն ձեզ կներկայացնեն իմ գործընկերները։ Գիտակցում ենք, որ մեկ տարվա աշխատանքի այս արդյունքները դեռ բավարար չեն Հայաստանի բնակիչների կյանքը որակապես փոխելու համար։ Պետք է ակտիվ շարունակենք այս ամենը, միաժամանակ մշակելով և իրականացնելով նոր ծրագրեր։
Վստահ եմ, որ նախանշված հաջողություններին ավելի շուտ կհասնենք հայության բոլոր հատվածների հետ համատեղ։ Համատեղ աշխատանքը ընդլայնելու և ավելի առարկայական և արդյունավետ դարձնելու միջոցով, քանի որ միասին այստեղ ունենք հսկայական առավելություն։ Մասնավորապես Թուրք հայությունը շատ լավ հասկանում է, թե ինչպիսի միջավայր է ակնկալում օտար երկրաներ դրողը և կարող է մեզ ուղղորդել։ Այդ խնդրի լավագույն լուծումը բազմաֆորմատ համագործակցության խորացումն է։ Խիստ կարևոր է նաև ընդհանուր և առարկայական կոնկրետ ծրագրերի քննարկումը։ Դրա համար հաջորդ տարի աշնանը մենք նախատեսում ենք կազմակերպել մեծ տնտեսական և ներդրումային ռեգուլյար ֆորում Հայաստանում, որի հարթակներում կխոսենք Հայաստանի վաղվա օրվա մասին, Հայաստանի տեսլականի մասին, կներկայացնենք արդեն իսկ հաջողված և ընթացքի մեջ գտնվող նախագծերը, ինչպես նաև ամբողջ օրին նոր բիզնես նախագծեր, թե մասնավոր և թե հանրային մասնավոր ձևաչափով։ Տրամադրված ենք այդ ֆորումը դարձնել ամենամյա։ Հարգելի գործընկերներ, ինչպես արդեն նշել եմ տարեսկզբին դիմելով Սփյուռքի մեր հայրենակիցներին, Հայաստանը և Սփյուռքը մեկ ամբողջի երկու մասն են, միմյանց հետ կապված պատմության մեկ շղթայով, մեկ ճակատագրով։ Մենք պատասխանատվություն ունենք մեկս մյուսի նկատմամբ։ Մենք այլ տարբերակ չունենք, քան լավ երկիր կառուցելը և հզոր և բարեկեցիկ հայրենիք ունենալը։ Սա մեզ թույլ է տալու ամուր դիրք ունենալ և մեր երկրի շահերը թելադրել և հաջողությամբ առաջ տանել ապագայի աշխարհում։ Եվս մի միտք եմ ուզում հնչեցնել և ուզում եմ ճիշտ հասկացված լինել։ Ցանկացած հայանպաստ, հայապահպան գործի նյարդներն ու թելերը, անկախ նրանից, թե որտեղ է այդ գործը սկսվել և ով է այն նախաձեռնել, անպայման պետք է կապված լինեն Հայաստանի հետ, այն հնարավոր ձգողական ուժի հետ, որի մասին քիչ առաջ խոսում էին։ Առանց այս կապի դժվար է իրականացնել համակարգված հայանպաստ գործունեություն։ Եվ վերջում, ևս մեկ անգամ ուզում եմ շեշտեմ, որ այս հարթակում իմ գործընկերները կներկայացնեն և մեր բարեփոխումների ծրագիրը և այն գործունեությունը, որ այս պահին կատարում է կառավարությունը, առաջարկում եմ մասնակից լինել ակտիվ այդ նախաձեռնությունների քննարկմանը և ևս մեկ անգամ ողջունում եմ բոլորիդ, մաղթում եմ հաջողություններ համաժողովին և լավ տրամադրություն։ Շնորհակալություն։